Հաշվետվու շրջանում 2025 թվականին, քանի քննարկում ենք Հայաստան-Ադրբեջան բանակցությունները եւ խաղաղության հաստատումը եւ հետագա ուրեմն հաշտեցման գործընթացը հասարակությունների միջև տեղի են ունեցել բարձրաստիճան շփումներ, բնականաբար վարչապետը Հայաստանի Հանրապետության Ադրբեջանի նախագահի հետ հանդիպել է 4 անգամ, Տիրանա, Աբու Դաբի, չինական ուրեմն Թիենցին քաղաքը, այնուհետև Կոպենհագեն։ Ես ինքս իմ ադրբեջանցի գործընկերոջ հետ հանդիպել եմ 2 անգամ, Անտալիա եւ հետո Նյու Յորք։ Մի հետաքրքիր բան եմ ուզում, նաև իհարկե կարևոր է քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների միջև շփումները եւ փոխայցերը, սահմանազատման հանձնաժողովների միջև շարունակական աշխատանքը, բայց էլի շոշափելի վկայություն նրա, որ խաղաղությունը, որի մասին խոսում ենք, դա մի հերրու գաղափար չի, այն կա գոյություն ունի եւ մենք շոշափելի է բավականին, դա բազմիցս ասել ենք եւ կրակոցների եւ զոհերի ուրեմն բացակայությունն է Հայաստանի Ադրբեջանի միջև սահմանին եւ հիմա արդեն անմիջապես օգոստոսի 7-ից հետո հիշում եք Ադրբեջանը բացեց իր տարածքը դեպի Հայաստան բեռների համար Ղազախստանից եւ Ռուսաստանից եղան ներմուծումներ եւ հիմա հակառակ ուղղությամբ էլ կլինի Հայաստանը հայտարարեց իր տարածքը եւս բացել եւ կարող են տարանցումները տեղի ունենալ եւ ավելին սկսվեց Ադրբեջանի եւ Հայաստանի միջև ուղղակի երկկողմ առևտուր հայկական ընկերությունները ադրբեջանական ընկերություններից նավթամթերք են առնում գնում են եւ այսօր երկու երկրները քննարկում են նաեւ այն մնացած ապրանքների ցանկը, որոնք հավանական է որ կարող են էլի հետաքրքրություն փոխադարձ ներկայացնել իրար ընկերությունների համար։ Ես վստահ եմ, որ առաջիկայում նոր ուրեմն ապրանքներ կհամալրեն այս առևտրի ցանկը, սա շատ շոշափելի վկայություն է խաղաղության եւ նաեւ մի կողմից վկայություն է ուրեմն խաղաղության, մյուս կողմից իր հերթին գալիս է ուրեմն հակադարձ բանով ազդեցությամբ ամրապնդել այդ խաղաղությունը, բայց մեկը որքան էլ որ խոսենք տնտեսական հնարավոր համագործակցության, տարանցիկ ուրեմն փոխադրումների մասին, մշտապես հարց կա եւ այդ հարցը հնչում է շարունակաբար, որոնք են երաշխիքները, որոնք պետք է ուրեմն երաշխավորեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղությունը, այս հարցը ես անհրաժեշտ եմ համարում շարունակաբար հասցեագրել, խոսել, մեծ հաշվով մենք բոլորս տեսել ենք բազմաթիվ կնքված խաղաղություններ, գործող խաղաղություններ, որոնք ունեցել են այս կամ այն երաշխավորը կամ երաշխավորների խումբը, հարգելի լրագրողներ, 4 պատգամավոր են ներկա եւ ես զեկուցող եմ հանդես գալիս եւ խոսակցությունը ամեն դեպքում կողքից շեղում է, ես ուրախ եմ որ դուք իրար տեսել եք եւ փոխանակելու տեղեկատվություն եք, բայց մի քիչ խնդրում եմ համբերել։ Եվ ահա երբ այս հարցը մշտապես առաջանում է, որոնք են երաշխիքը կամ որոնք են երաշխավորները, որոնք պիտի փրկեն մեր խաղաղությունը, ես միշտ հիշում եմ բազմաթիվ խաղաղություններ, որոնք գրված երաշխավորների խումբ են ունեցել եւ չեն գործել եւ հաճախ հետաքրքրաբար կան խաղաղություններ, այսպես ասած շակերտար, որոնք չեն գործել եւ խախտողները եղել են երաշխավորները։ Ի վերջո եկեք խոստովանենք, որ այդ երաշխավորները երաշխավորելիս որոշակի շահեր են հետամուտ, իրենց շահերին են հետամուտ լինում եւ դրանք ինչ որ ժամանակի ինչ-որ պահի թելադրում են այլ գործողություններ, քան երաշխավորել խաղաղությունը եւ հիմա մեր դեպքում ի վերջո որն է, երբ որ թղթի վրա ոչ մի երաշխավոր չկա գրված։ Ես խորապես համոզված եմ, որ բոլոր իրական խաղաղությունները խաղաղություն են եւ մնում են, քանի դեռ եւ այնքանով որքանով այդ խաղաղությունը շահավետ է խաղաղության կողմերի համար, ոչ թե ինչ որ պայմանական երաշխավորների։ Եվ ուրեմն եթե եւ քանի դեռ մեր խաղաղությունը շահավետ կլինի Հայաստանի համար եւ շահավետ կլինի այս դեպքում Ադրբեջանի համար, այդ խաղաղությունը կշարունակի գործել։ Իսկ շահավետությունը օրինակ օրինակները մենք նաեւ կոոպերացիայի քիչ առաջ նշեցի, մենք իհարկե ասել որ բոլոր հարցերը հարթված են, ոչ մի խնդիր չկա, բոլորովին անամպ է ուրեմն Հայաստան-Ադրբեջան խաղաղությունը, կլինի մեծ չափազանցություն, ի վերջո տասնամյակների կոնֆլիկտ է եղել, ի վերջո այդքան արյուն է հեղվել, այդ վերքերը դեռ թարմ են, ի վերջո դեռ մենք ունենք ուրեմն պահվող անձինք Բաքվում, բանտերում,
դեռ կան բազմաթիվ հումանիտար բնույթի հարցեր, այդ թվում եւ անհետ կորածների ճակատագրերի բարձրաբանում եւ այլն հոգեբանական մեծ տրավմա, որ շատ հասկանալորեն հասարակություն դեռ ունի, բայց ես գոհունակությամբ կարող եմ տեսնել, որ ագրեսիան եւ միմյանց նկատմամբ թշնամությունը երկու հասարակությունում են եւ երկու երկրների իշխանությունների նաև ներկայացուցիչների տեքստերում աստիճանաբար նվազում է, սա հեշտ ճանապարհ չի, ոչ ոք չի կարող պնդել, որ հեշտ է, բայց մենք հաստատակամորեն պետք է շարժվենք այս ճանապարհով եւ մի օր կունենանք, հուսով եմ, վերջնական նույնիսկ եւ այդ թվում նաև հոգեբանական հաշտեցում երկու հասարակությունների միջև, երբ որ խոսում ենք Հայաստանի ուրեմն հարաբերությունների կարգավորման մասին հարևանների հետ, մենք ունենք հարգելի գործընկերներ 4 անմիջական հարևան, երկուսի հետ ունենք չկարգավորված հարաբերություններ, Ադրբեջանին անդրադարձա եւ ուզում եմ նաեւ խոսել Թուրքիայի հետ, մենք ունենք բավականին դինամիկ եւ դրական երկխոսություն, խոստումնալից երկխոսություն Թուրքիայի հետ, կա որոշակի ուրեմն աշխատանք, որը գետնի վրա տարվում է, գիտեք, տեղի ունեցել ուրեմն Գյումրի-Կարս երկաթուղու վերագործարկման նպատակ ունեցող ես մտադրությունները նաև չեմ հիմա նորից կրկնում, բազմիցս են հնչել սահմանների ամբողջական բացում, Գյումրի-Կարսի վերագործարկում, երկաթուղային կապի նաև ավտոճանապարհի վերագործարկում, դիվանագիտական հարաբերությունների հաստատում եւ այլն, այս մտադրությունները նորից թվարկելու իմաստ չկա, բայց գետնի վրա աշխատանքը շարունակվել է եւ տեղի է ունեցել, օրինակ Գյումրի-Կարսի վերագործման համար կա համատեղ աշխատանքային խումբ, երկու, եթե հիշողությունս չի դավաճանում, հանդիպում է ունեցել այս աշխատանքային խումբը, գնացել են տեղում ենթակառուցվածքներ նայել են այս կողմից, ենթակառուցվածքները նայել են մյուս կողմից, չգիտեմ, նույնիսկ մշակութային ոլորտում հիմա քննարկվում է եւ իրավական հիմքեր են հստակեցվում կամ մեխանիզմներ են փորձում հասկանալ օրինակ անի կամ պատմական կամրջի համատեղ վերականգնման հնարավորությունը քննարկվում է նույնիսկ երկու երկրների բուհերում միմյանց ուսանողներին կրթաթոշակներ սահմանելու հնարավորությունը կրկին վարչապետի եւ Թուրքիայի նախագահի հանդիպումներ են տեղի ունեցել, ես եմ հանդիպումներ, շփումներ ունեցել Թուրքիայի իմ գործընկերոջ հետ, մեր մյուս գերատեսչությունների ղեկավարներն էլ առիթ ունեցել են մասնակցելու այդպիսի քննարկումների, այցեր անելու եւ հանդիպելու շոշափելի ուրեմն տեղի ունեցած արդեն փաստերից կուզեի նշել e-վիզա էլեկտրոնային համակարգով եւ առանց պետտուրքի մուտքի արտոնագիր ստանալու ուրեմն հասանելիությունը Հայաստանի եւ Թուրքիայի դիվանագիտական, ծառայողական եւ հատուկ անձնագրեր կրող անձանց համար այդ թուրքական ավիաուղիների մուտքը եւս այստեղ կարելի է թվարկել մյուս երկու հարևանները մեր Վրաստանի հետ մենք ունենք ռազմավարական գործընկերություն, ավանդական շատ ջերմ հարաբերություններ եւ այս եղել են բազմաթիվ շփումներ բարձրագույն մակարդակներով Իրանի Իսլամական Հանրապետության հետ էլի ձեռք են բերվել պայմանավորություն Հայաստան-Իրան հարաբերությունները դե յուրե նաեւ ռազմավարական բնույթի վերածելու, թե դրանք իրականում ռազմավարական եւ աղուց ռազմավարական գործընկերություն այդ դե յուրե նաեւ ռազմավարական մակարդակի բարձրացնելու մասին, քանի խոսում ենք ռազմավարական գործընկերություններից անցած տարում մեզ հաջողվել է ուրեմն կհիշեք հունվարին էլի ռազմավարական գործընկերություն հաստատել Միացյալ Նահանգների հետ, էլի բազմաթիվ քննադատություններով, թե ինչպես կարելի է այդպիսի քայլի գնալ հեռացող ադմինիստրացիայի հետ, ինչպես տեսակ նոր վարչակազմում Միացյալ Նահանգների վերահաստատեց Միացյալ Նահանգների դիրքորոշումը Հայաստանի հետ ունենալ ռազմավարական գործընկերություն եւ ավելին նույն օգոստոսի 8-ին, որի մասին ես քիչ առաջ խոսեցի Հայաստան-Ադրբեջան կոնտեքստում, նաեւ եղավ ձեռքբերումներ երկկողմ Հայաստան-Միացյալ Նահանգներ տեսանկյունից կամ կոնտեքստում 3 հուշագրեր ստորագրվեցին
եւ թրիպի եւ Հայաստանի ենթակառուցվածքներին աջակցելու մասին, էներգետիկա, ուրեմն արհեստական բանականություն, դատա տվյալների կենտրոններ եւ այլն, եւ էլի լսեցինք քննադատություն, որ սրանք հռչակագրային բնույթի բաներ են, մեզ ոչինչ չտվող եւ շատ կարճ ժամանակ անց մենք տեսանք, որ ամերիկյան էական մասնակցությամբ եւ մեծ հավակնություններով ուրեմն արհեստական բանականության եւ տվյալների կենտրոնի ուղղությամբ աշխատող ընկերություններ, նույն Nvidia-ի մասնակցությամբ մուտքը եւ հիմնադրումը Հայաստանի Հանրապետությունում, այնպիսի տեխնոլոգիաների ստացումը նույն Nvidia-ից, ինչպիսիք որ Միացյալ Նահանգները, որոնց որ Միացյալ Նահանգները շատ զգայուն են վերաբերվում եւ ամենևին ամեն պետություն չի, որ այդ տեխնոլոգիաները կարող են տրամադրվել եւ այլն, հետո դա ամրապնդվեց նաեւ փոխնախագահ Վենսի այցով եւ հնչած հայտարարություններով ամբողջ հրապարակային կարող եք մանրամասները ինքներդ տեղեկանալ եվրոպական ուղղությամբ մենք գործընկերություն ու ռազմավարական ամրագրեցինք Նիդերլանդների, Լյուքսեմբուրգի հետ, Գերմանիայի հետ երկկողմ գործընկերության ռազմավարական օրակարգ, Ֆրանսիայի հետ էլի ասել ենք այս մասին քննարկումներ եղել են եւ կա պայմանավորվածություն առաջիկա պատեհ առիթին նույնպես այդ ռազմավարական գործընկերությունը հրճակել Միացյալ Թագավորության հետ նորից ռազմավարական երկխոսությունից այսպես ասած upgrade արեցինք, բարձրացրեցինք ռազմավարական գործընկերության մասին բարձրացնելու մտադրություն ենք հայտնել